թե հայտարարվեց գործընթացը սկսելու մասին, սակայն դրան անմիջապես հաջորդեց սահմանային լարվածությունը եւ այլ իրադարձությունները, որոնք դուք նշեցիք, եւ կարծես թե այս process-ը դրվեց 2+1 ձևաչափի վրա, եւ հիմա տեսնենք ինչքանով է դա իրատեսական։ Քանի որ ես ամիսներ շարունակ այս հարցի վրա աշխատել եմ եւ միայնակ չէ, որովհետեւ այլ փորձագետներ են ընդգրկված եղել այդ գործընթացում, որոնցից ոմանք այստեղ նստած են, ես կփորձեմ ուղղակի ամփոփել։ Ես թերահավատորեն եմ վերաբերվում, որ այս իրավիճակում եւ այս ձևաչափով հնարավոր է իրապես հասնել որևէ արդյունքի դելիմիտացիայի եւ դեմարկացիայի իմաստով։ Եվ դրա համար ես առաջարկներ եմ արել, մեկը վերաբերվում է փուլերին ու ձևաչափերին եւ երկրորդը սկզբունքներին։ Փուլեր նկատի ունեմ, որ այո, հիմա 2+1-ը որոշվել է, օքեյ, սակայն ակնհայտ է, որ դա փակուղու կարող է հանգեցնել եւ կարող է նաեւ ռազմական էսկալացիայի հանգեցնել, քանի որ Ադրբեջանը արդեն իսկ ապացուցել է եւ ամեն օր ապացուցում է, այդ թվում 3, որ այն ուժի կիրառմամբ է փորձում հասնել իր մաքսիմալիստական պահանջներին, որոնք հակասում են անգամ միջազգային իրավունքին եւ ժամանակակից միջազգային կարգին։ Ինչպես դրանից խուսափել։ Պետք է համաձայնության գալ, որ առաջին փուլում կողմերը կարող են հասնել միայն ոչ հակասական կամ լավագույն դեպքում նվազ հակասական հարցերի շուրջ։ Ես հույս ունեմ, որ այդպիսիք կան, անկեղծ ասած, ես վստահ չեմ։ Եվ եթե մնան հակասական հարցեր, դրանք պետք է տեղափոխվեն այլ ֆորմատ։ Ինչու՞, որովհետև 2+1-ը, որը իմիջալոց թեև մի կողմից զարմանալի էր, որ 3 չէ, այլ 2+1, մյուս կողմից ամենևին զարմանալի չէ, որովհետև 21-րդ դարի 21-րդ թվին շատ տարօրինակ կլներ, եթե 3-րդ պետությունը արբիտրաժային իրավունք ունենար 2 պետությունների միջև դելիմիտացիայի վերաբերյալ որոշումներ կայացնելու հարցում։ Այսինքն Ռուսաստանի կողմից ընդհանրապես խորհրդակցական ձայնով այս գործընթացի միանալը ես համարում եմ իմաստուն եւ ողջախոհ որոշում։ Սակայն դա նշանակում է, որ հայերը եւ ադրբեջանցիները պետք է միմյանց հետ հանգեն համաձայնության չափազանց լարված իրավիճակում հակամարտության չլուծված լինելու դեպքում եւ այն դեպքում, երբ Ադրբեջանի զինված ուժերը գտնվում են մեր տարածքում, դա մեղմ ասած իրատեսական չէ։ Հետևաբար պետք է նախատեսել, որ եթե այս փուլում չմնան չլուծված հարցեր, որը ակնհայտ է, որ այդպես էլ կլինի, պետք է տեղափոխել ԵԱԿ-ի ձևաչափ։ Ինչու ԵԱԿ-ի? Մենք գիտենք, որ Եվրամիությունը առաջարկել է օգնություն, խորհրդատվական եւ տրեյնինգի, եւ դա չի հակասում անգամ առաջին փուլին, որովհետեւ ոչ մենք, ոչ Ադրբեջանը, ոչ Ռուսաստանը Եվրամիության անդամ չենք։ Հետևաբար Եվրամիության փորձագետները կարող են ցանկացած կողմի, թեկուզ միայն մեր կողմի, եթե Ադրբեջանը հետաքրություն չունի, տրեյնինգ ու խորհրդատվություն տրամադրել հենց վաղը։ Այդտեղ խնդիր չկա եւ այդ հարցը պետք է Բրյուսելում հստակեցնել։ Սակայն դա չի լուծելու կազմակերպչական հովանոցի եւ նորմատիվ կանոնների ֆունկցիան, որովհետեւ մենք անդամ երկիր չենք, անգամ ասոցիացված երկիր չենք Եվրամիության, ոչ էլ Ադրբեջանը։ Հետևաբար կարելի է ԵԱԿ-ի ձևաչափ օգտագործել, քանի որ մենք Ադրբեջանը, Ռուսաստանը եւ ըստ էության բոլոր խաղացողները բացի Իրանից ԵԱԿ-ի անդամ են։ Եվ այնտեղ ստեղծել որևէ աշխատանքային խումբ կամ Մինսկի խմբին քիչ ենթախումբ կամ առանձին Մինսկի խմբից դուրս ինչ որ հանձնաժողով հատուկ դելիմիտացիայի դեմարկացիայի հետ կապված եւ այնտեղ այս գործընթացը շարունակել ԵԱՀԿ-ի համապատասխան ձեռնարկի, դելիմիտացիայի դեմարկացիայի ձեռնարկի նորմերի համապատասխան, որի մեջ ներառվում են ոչ միայն քարտեզները, որոնք պահվում են ռուսական կենշտաբում, այլև միջազգային իրավունքի, բնական ռեսուրսների օգտագործման, ազգային օրենսդրության եւ այլ շատ մարդու իրավունքների շատ նորմեր։ Այո, այդ բոլոր նորմերը համապարփակ ձևով արտացոլված են այդ ձեռնարկում։ Եվ եթե այդ երկրորդ փուլում էլ մնան վիճահարույց հարցեր, այդ դեպքում պետք է գնալ միջազգային դատարան։ Ինչպես գիտենք, Ադրբեջանը եւ նույնիսկ Հայաստանը միանշանակ չի ընդունել ՄԱԿ-ի միջազգային դատարանի իրավարության շրջանակը։ Եվ որպիսի հայց լինի, իսկ այսպիսի հայցեր կան տարածքային վեճերի, եւ այս տերմինից պետք է այս փուլում արդեն չվախենալ,
որովհետև օրինակ իմ համար Գորիս կապանը տարածքային վեճ է, որովհետև այն եղել է հայկական մինչև ինչ որ թիվ, երևի 80-ական թվերի, որտեղ 64 թվին է կառուցվել այն խորթային Հայաստանի բյուջեով։ Եվ դա 80-ականներին տրվել է դրա 21 կիլոմետր Ադրբեջանին։ Այդ դա իմ համար մի հարց է, որը շատ հանգիստ կարող է գնալ ՄԱԿ-ի արդարադատության դատարան։ Եվ պետք է միջազգային ճնշում գործադրել Ադրբեջանի վրա, որպեսզի Ադրբեջանը ստորագրի մեմորանդում, հուշագիր, որ համաձայնվի հայց ներկայացնել։ Բայց դա իհարկե կլինի շատ երկարատև process, իսկ մինչ այդ, որպեսզի անգամ սկսվի դելիմիտացիա ու դեմարկացիան, ես մշակել եմ 11 սկզբունք, որոնք արտացոլված են իմ մի քանի օր առաջ հրապարակված հոդվածում, եւ իհարկե ես ժամանակ չունեմ դրան անդրադառնալ, բայց մենակ ուզում եմ երկու սկզբունքը նշել 11-ից, որոնք ուղղակի պետք է հիմք լինեն անգամ գործընթացը սկսելու համար, որ առաջին ուժի կիրառումը պետք է բացառվի եւ Ադրբեջանի ուժերը պետք է դուրս գան Հայաստանի ինքնիշխան տարածքից։ Սա պիտի լինի երկու նախապայմաններից մեկը։ Եվ երկրորդ, որ Արցախի հակամարտության կարգավորման հարցը պետք է դուրս լինի այս շրջանակից, այն պետք է շարունակվի զուգահեռ ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի շրջանակներում։ Մյուս 9 սկզբունքները կարող են քննարկվել բանակցությունների ընթացքում։ Շնորհակալություն։